Քրիական ռազմականության թմբրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ցարայողները ամենօրյա օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ թմբրամիջոցների իրացման վերաբերյալ տեղեկություններ ձեր կբերեցին, որոնք իրացրին Երևանու քրիական հետախուզների հետ։ Ուլիսի 15-ին իրականացած հատուկ միջոցառման ընթացքում նրանք այրակահարքի տարբեր փողոցներում հայտնաբերեցին ու Երևանու բաժին Բերման ենթարկեցին 6 տղամարդու, որոնց կասկածում էին ամբօյնի թմբրանյութ պահելու եւ օգտագործելու համար։ Նրանք խոզարկվեց Հայտնաբերվածին տարբեր քաշերով մեթամֆետամին ու 마րիխואנה տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներ։ Բերմա յենթարկվածներից մեկնել ոստիկանության մասնիսի բաժնի կողմից հետախուզվում է։ Թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները տեղեկություն ունեն, որ նրանց թմրամիջոցի նմանվող զանգվածներն իրացրել է 32-ամյա մի տղամարդ։ Խուլիսի 15-ի 3-ը կողան նաևս հայտնաբերվեց Բերմա յենթարկվեց ու խուզարկվեց։ Տղամարդու մոտ տարբեր քաշերով 마րիխואնայի նմանվող զ Գործի շրջանակներում հաջորդ օրը դատարանի որոշմամբ խուզարկվեց նրա բնակության վայրը։ Իրավապահները հայտնաբերեցին տարբեր քաշերով տարբեր տեսակի թมրամիջոցի նմանվող զանգվածներ, թมրամիջոցի պրեկուրսոր քացախաթթվի անհիդրիդ, ինչպես եւ մակարովատրջանակ, պայթուցիչներով F1 տիպի նռնակներ եւ այլն։ 32-րդ տղամարդը ձերբակալվել է նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողջավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռը